Այսպես հիմա ուղիղ կապ եմ հաստատելու Տարոն Հովանիսյանի հետ։ Պարոն Հովանիսյան, դուք ինձ լսում եք։ Այո։ Անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք միացաք մեզ։ Ալիևն այսօր Մակրոնին ուղված իր շնորհավորական ուղերձում անդրադարձել է նաև Հարավային Կովկասին հայ-ադրբեջանական նորմալացման գործընթացներին։ Ես մեջբերեմ նրա խոսքից մի հատված, ինքը ասել է, որ Հարավային Կովկասում ստեղծված աշխարհաքաղաքական նոր իրողությունը բարենպաստ թող է ստեղծել կայուն խաղաղության և տարածաշրջանային տնտեսական համագործակցության համար։ Հետո նաև հավելել է, թե իբր Բաքուն մտադիր է շրջել պատերազմի էջը, կարգավորել հարաբերությունները Հայաստանի հետ և ստորագրել խաղաղության պայմանագիր։ Ալիևն ասել է, թե հույս ունի, որ Ֆրանսիան այս հարցում Հայաստանին և Ադրբեջանին կոգնի, և կոգնի հիմնվելով այն 5 հիմնարարսկզբունքների վրա, միջազգային իրավունքի 5 հիմնարարսկզբունքների վրա, որոնք առաջարկել է Բաքուն, մոռանալով հայկական սկզբունքները, որոնք ի պատասխան գնացել էին Բաքու, խոսքը 6 կետերի մասին է։ Նախ եւ առաջ հասկանանք հարցը, արդյոք Ադրբեջանն իրոք ցանկություն ունի խաղաղության պայմանագիր կնքել, եւ ինչ տեսակ խաղաղություն է Ադրբեջանը ցանկանում կնքել Հայաստանի հետ, ինչ տեսք է ունենալու այդ ադրբեջանական խաղաղությունը մեզ համար։ Չէ, իհարկե ոչ, դուք արդեն ընդգծեցիք այն, ինչ որ ասել էր իր համար եւ Ֆրանսիայի նախագահային ուղված նամակում, եւ այդ ամեն ինչը, եթե ուղղակի պարզ անգամ չվերլուծենք, ուղղակի կարդան մեկ անգամ եւս, հա, մի քանի արտահայտություն առանձնացնենք։ Նախ, ստեղծված նոր իրավիճակը բարենպաստ, սա ինչ է նշանակում, եթե դա զուգահեռ նաեւ համեմատենք, համադրենք Ալիևի այդ ելույթների հետ, ապա շատ պարզ հայտարարում է Իլհամ Ալիևը, որ ստեղծված նոր իրավիճակ, ասելով ինքը ի նկատի ունի պատերազմը, պատերազմում Ադրբեջանի տարած հաղթանակը, զուգահեռ ադրբեջանական կողմի հայտարարությունները, թե դրանով հակամարտությունը ավարտվել է, Ադրբեջանը այն լուծել է ուժային ճանապարհով, ու Իլհամ Ալիևը հայտարարում է ուժային պլյուս քաղաքական ճանապարհով հակամարտության լուծում, այսինքն ուժային բաղադրիչ այստեղ հստակ եւ ավելին, քան քաղաքականը ընդգծում է։ Եվ այսպես այդ հայտարարությունը հետևյալն է, հա, մենք ասում ենք, որ ուժային ճանապարհով, ռազմական ճանապարհով, պատերազմով լուծել ենք հակամարտությունը, եւ Ֆրանսիան, որպես միջնորդ կողմ, պետք է ընդունի, որ իրավիճակը այդպիսին է, Հայաստանը, որպես հակամարտության կողմ, պետք է ընդունի, որ իրավիճակը այդպիսին է, այսինքն հակամարտությունը լուծված է ռազմական ճանապարհով, ինչը իհարկե նոնսենս է, որևէ հակամարտություն ռազմական ճանապարհով ոչ միայն չի լուծվում, այլ նաև ամենայն դեպս դեռևս գոյություն ունեցող միջազգային իրավունքի համակարգը, որը ձևավորվել է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, միջազգային հարաբերությունների հստակ ասում է, որ ուժային ճանապարհով հակամարտություններ չեն կարգավորվում, ի գործադրումը չի կարող կամ ստիպելը չի կարող լուծել ինչ-որ հակամարտություն։ Բայց Իլհամ Ալիևի խոսույթը այլ է։ Հիմա այստեղ Մակրոնի հետ զրույցում սա է Իլհամ Ալիևը ասում։ Եվ ասում է, որ ստիպված է, որ պարտավոր է ամբողջ աշխարհը, ամբողջ աշխարհ ասելով ներգրավված կողմերը, ընդունել, որ հակամարտությունը լուծված է, որևէ խնդիր այլևս չկա կապված Ադրբեջանի հետ, և սրանից հետո կլինի խաղաղություն։ Հիմա գալով ձեր հարցի երկրորդ մասին, խաղաղությունը որն է։ Խաղաղությունը դոմինանտ Ադրբեջանով տարածաշրջան ունենալն է Իլհամ Ալիևի համար։ Այսինքն, երբ որ մի իրավիճակ, որտեղ Ադրբեջանը լինում է դոմինանտ, գերիշխող պետություն Հարավային Կովկասում, եւ Հայաստանը լինում է սպասարկող պետություն, client state, հա, սպասարկող պետություն Ադրբեջանի համար, որը իրականացնում է ամեն ինչ ու այնպես, ինչպես որ Ադրբեջանը դա ցանկանում է, որևէ կերպ չի հակասում Ադրբեջանի շահերին, իսկ Ադրբեջանի շահերը տրամագծորեն հակասում են Հայաստանի ու հայության շահերին, ընդհանուր առմամբ ի մասնավորի Արցախում բնակվելու եւ իրավունքի եւ անվտանգության իրավունքի շահերին, Հայաստանի Հանրապետությունում նաեւ, որովհետեւ տեսնում ենք Խաչիկում են կրակում, տարբեր այլ տեղերում են կրակում Հայաստանի Հանրապետության տարածքում, տարածքներ են շարունակում օկուպացված պահել, սա իր մյուս հանգամանքը։ Այսինքն, ինչպիսի պայմաններում է Իլհամ Ալիևը խոսում խաղաղության մասին, երբ որ Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի տարածքներ պատերազմից հետո, մասնավորապես 2021 գարուն աշուն ժամանակահատվածում, երբ որ ադրբեջանական զորքերը մտնում են Արցախի Փարուխ գյուղը, ի խախտում են նոյեմբերի 9-10-ի հայտարարության եւ հետագա պայմանավորվածությունների, փակում են, անջատում են գազը, պարզ այս նոր հայտարարությունը տարածվեց, հա, առևանգում են Հայաստանի
հանրապետության քաղաքացի Խաչի գյուղից, սահմանամերձ շրջանից կրակում են ելփինում քաղաքացիական մեքենայի վրա եւ այլն, այսինքն ուժի գործադրման պայմաններում եւ շարունակում են շատ ամենակարևորներից մեկը նաեւ Բաքվում նաբար պահել հայ ռազմագերիների։ Այդ թվում թե մինչեւ նոյեմբերի 9-ը, երուսը մինչեւ նոյեմբերի 9-ն, թե նոյեմբերից հետո Խծաբերդի ինթաղերի օկուպացիայի շրջանում։ Այս պայմաններում հասկանալի է, որ որևէ խաղաղության մասին խոսք չի կարող գնալ, սա խոսք է գնում ադրբեջանական շահերը պարտադրելու մասին։ Դուք խոսեցիք սահմանին կրակելու մասին, մենք վերջին շրջանում արդեն տասնյակ հաղորդագրություններ ենք ստանում եւ մեր պաշտպանության նախարարությունից ի հերքում ադրբեջանական պաշտպանության նախարարության տարածած ապատեղեկատվության, այլ լուրեր են գալի անդադար լարված վիճակի մասին սահմանագծին։ Ինչ նպատակ է հետապնդում Ադրբեջանը սահմանային գծում անդադար իրավիճակը լարված պահելով, ինչ նպատակ ունի։ Շատերը ասում են, որ իրականում նպատակը, որոշ փորձագետներ ասում են, որ նպատակը իհարկե պարզապես բանակցությունների ժամանակ հայկական կողմին, այսպես ասենք, ճնշելն է բանակցային սեղանի շուրջ, բայց այս դեպքերը այնքան են շատացել, որ խոշոր հաշվով կարծում եմ, որ բանակցային կողմերը, Հայաստանից բանակցող մարդիկ պարզապես սովորել են այս գործընթացներից։ Ապա ինչ է, ինչ խնդիր է լուծում այս դեպքում Ադրբեջանը սահմանին անդադար կրակելով կամ Հայաստանին մեղադրելով ադրբեջանական դիրքերի վրա կրակելու համար։ Ասենք, մի կողմից դա գոյություն ունի։ Հիմա նայեք, երբ որ մենք խոսենք բանակցող կողմերի հետ, անձերի հետ, ովքեր այս պահին բանակցում են, օրինակ փոխվարչապետ Մեր Գրիգորյան, ամտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, արտգործնախարար Արադ Նյուրզոյան, իրենք կարող են ասել վստահ են, որ բանակցությունների ընթացքում այնպես չէ, որ գալիս են ադրբեջանական կողմից ասում են, բա շուտ համաձայնենք մեր ասածին, թե չէ էլի կկրակենք։ Դա այդպես չի աշխատում։ Իրենք կարող են գալ շատ սիրալիր զրուցել ու սիրալիր նկատում եմ անձնական հարաբերությունների, բնականաբար իրենց ագրեսիվ էլի պահանջները ներկայացնելով, հա, դրա մասին չի խոսքը գնում, բայց ամենևին կարող են չասել, որ դե կկրակենք, դե գիտեք ինչ, այդպես չի աշխատում, հա, ոչ ոք այդպես ինչ-որ ուղիղ կերպով չի գալիս ու ինչ-որ մեսիջներ փոխանցում։ Եվ տվյալ անձինք, ովքեր որ բանակցում են, իհարկե կարող են սովորած լինել այս իրավիճակին, ինչպես որ դուք նշեցիք, այսինքն դա չընկալել որպես իրենց վրա շատ լուրջ հոգեբանական ճնշման ինչ-որ մեխանիզմ, բայց Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն, որը մշակում է, իրականացնում է արտաքին քաղաքականություն, բնականաբար հաշվի չառնել այս իրավիճակը չի կարող, այսինքն նույն ադրբեջանի կրակոցները շատ սուր ներքաղաքական նաև այսպես սրացումներ են մցնում Հայաստանի ներքաղաքական դաշտում, ազդում են ազգաբնակչության հասարակեբանական իրավիճակի վրա եւ այդ ամեն ինչը մենք շատ պարզ տեսնում ենք, հա, անգամ Իլհամ Ալիևի ցանկացած հայտարարությունը մի քանի րոպեի ընթացքում այնպես է տարածվում հայկական արտակներում, մեդիա արտակներում, սոցցանցերում եւ շատ լուրջ ազդեցություն է ունենում, շատ լուրջ քննարկման առարկա է դառնում, սա նշանակում է, որ Իլհամ Ալիևի ցանկացած հայտարարությունը ունի լուրջ ազդեցություն մեր հասարակության վրա, մեր ասելով ի նկատնում Հայաստանի եւ Արցախի։ Նայած կարող է տարբեր շերտերի մոտ տարբեր ունենալ, բայց թրիգերը ինչ որ իրադարձությունների, հա, ինչ որ իրադարձությունների վրա լուրջ ազդեցություն ունեցող գործոն է, կրակոցները եւս։ Հիմա այս իհարկե ազդեցություն ունենում է, այսինքն Հայաստանը, եթե ենթադրենք, պատկերացնենք իրավիճակ, որտեղ Հայաստանի սահմանները շատ ավելի ամուր են, եվ Հայաստանի ռազմական կարողությունը շատ այնպիսին է, որ Հայաստանը կարող է հստակ պատասխան ու ցավոտ պատասխան տալ Ադրբեջանի գործողություններին ու չվախենալ պատասխան տալուց, ենթադրելով, որ հաջորդ օրը Ադրբեջանը ավելի ուժեղ հարված կհասցնի, որին մենք պատրաստ չենք լինի, ապա Հայաստանի դիրքերը ավելի ամուր կլինեն ցանկացած բանակցության գնալիս, բայց հիմա Հայաստանի դիրքերը շատ ավելի թույլ են եւ դա ակնհայտ է, պարզ է, բոլորին երևում է, ամեն դեպքում գնալուց, օրակարգը մշակելուց Հայաստանը կտրուկ գործողությունների չի դիմում։ Իսկ Ադրբեջանը իրեն թույլ տալիս է կտրուկ գործողությունների դիմել։ Օրինակ հրաժարվել ինչ-որ հանդիպումից, խափանել ինչ-որ հանդիպում, հա, չգալ ինչ-որ բանի եւ դրանից չի վախենում առանձնապես։ Հայկական կողմը փորձում է գնալ ամեն հանդիպման, փորձում է այնպես չանել, որ լարվի իրավիճակը եւ այլն։ Իսկ հսա կա մյուս կողմից Ադրբեջանը սրանովիս է ուղերձներ, որ գիտեք ինչ, լայնածավալ պատերազմի հավանականությունը որևէ տեղ չի կորել, դա կա, եւ այս ամեն ինչը հաշվի առեք, եւ այդ ամենը ինքը այնպես է իրականացնում, որ դա նաեւ լինի ռեալ, այսինքն հնարավոր չէ, որ ես հիմա կանգնեմ ասեմ, սա միայն մանիպուլյացիա է Ադրբեջանի կողմից բանակցային գործընթացում ճնշում գործադրելու համար, չէ,
հավանականությունը իրոք կա, որովհետև Ադրբեջանը իրոք վարում է ագրեսիվ գործելաոճ։ Ի նկատի ունեմ ավելի խոշոր էսկալացիայի։ Եվ աշխարհակաղակական իրավիճակն էլ այնպիսին է, որ շատ բարդ է ասել, որ կը միջամտի առավելևս մենք ունենք 2020 թվականի դարը փորձը, երբ որ ըստեյության ինչ-որ լուրջ միջամտություններ մինչերի 9-ը մենք չենք ունեցել։ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները կանխելու եւ 21 թվականի մեր տարած ներխուժումներն են։ Այսինքն առաջին հերթին ինքներս մեզ վրա պետք է հույս դնենք։ Հետևաբար սա թե ունի ձեր այդ նշած առաջին բաղադրիչը, թե նաեւ ունի ռեալ արդեն երկրորդ բաղադրիչը, որ Ադրբեջանը փորձում է այնպես անել, որ եթե ստեղծվի իր համար հարմար իրավիճակ ու ինքը նոր ինչ-որ ագրեսիվ գործողություններ կսկսի, դրանց մասշտաբը ես չեմ կարող ուշակել, չեմ էլ ուզում մանիպուլյացիոն նմանատիպ դաշտ մտնել, արդեն նախապատրաստած լինի, որ ասի, որ Հայաստանն է սրա մեղավորը, որովհետև ինքը շաբաթը 3 անգամ հայտարարում է, որ Հայաստանը կրակում է, Հայաստանը խախտում է, չգիտեմ, Պուտինը կրակում, Վայսձորում է կրակում, Սյունիքում է կրակում, անդադ փորձում են մեղավորը ներկայացնել Հայաստանը։ Պարոն Հյուսյան, ամբողջ խնդիրն այն է, որ խոշոր հաշվով միջազգային հանրությունը միամիտը եւ հասկանում է, որ այստեղ թույլ կողմը Հայաստանի եւ դժվար թե Հայաստանը որևէ կերպ փորձի ագրեսիվ սադրանքների գնալ Ադրբեջանին ավելի լարված իրավիճակի մեջ ներդնելու համար, սակայն դառնանք այլ հարցի. արդյոք Ադրբեջանը կարող է սկսել լայնամասշտաբ գործողություններ, հաշվի չնստելով, օրինակ, կամ չունենալով Մոսկվայի համաձայնությունը եւ հաշվի չնստելով, օրինակ, Իրանի տարածաշրջանում ինքնիշան պետությունների սահմանների փոփոխության անթույլատրելիության հայտարարությունների հետ։ Արդյոք Բաքուն կարող է այնքան ինքնիշխան սուբյեկտային եւ ինքնագլուխ լինել, ավելի պարզ ասենք, նման սադրանքի գնալու եւ այլոց հաշվի չառնելու։ Նախ այստեղ շատ կարեւոր է հասկանալ, թե օրինակ, երբ որ Իրանը հայտարարում է, որ իր համար կարմիր գիծ է, դա ինչ տեսակի կարմիր գիծ է։ Որովհետեւ ոչ մեկս այդքան միամիտ չէ, որ հասկանանք, որ կա մի ինչ-որ մի տեսակի կարմիր գիծ, այսինքն կարմիր գծերն են իրենք իրականում շատ տարբեր են լինում, դա կարող է լինել ուղղակի հայտարարության մակարդակով, հա, այսպես բան չէ, հնչի ասածս էլ, ինչ որ տարօրինակ չէ, հնչի, դա կարող է լինել ուղղակի հայտարարություն, բայց Բաքվում անալիզ են անում, բնականաբար ցանկացած կողմ անալիզ է անում ու փորձում է հասկանալ, օրինակ, այդ հայտարարությունը ինչ է նշանակում, որ սկսեմ Հայաստանի վրա հարցակում, ինչ է Իրանը հարցակվի իմ վրա, տեսական դոսներ կգիր առի, ի վերջո ամեն ինչը գալիս է, հանգում է նրան, թե ինչ ռեալ միջոցներ կկիրառվեն, չէ՞, ոչ թե ինչ հայտարարություններ կիրականացվեն, որովհետև դա ոչ ոքի առանձնապես կարող է չանհանգստացնել։ Կխզի դիվանագիտական հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Ի վերջո, ինչ կոնկրետ քայլ կիրականացնի Իրանը, եթե Ադրբեջանը որոշի հարձակվել Հայաստանի վրա։ Սա օրինակ բարդ է այս պահին ասել, ինչ կոնկրետ քայլ կիրականացնի։ Եվ այնպես էլ չէ, որ դա միայն Իրանի ցանկությունն է, որովհետև այստեղ պետք է հաշվի առնել ոչ միայն Ադրբեջանի Բաքվի ձեր նշած ինքնիշխանությունը, այլ Թուրքիայի աջակցությունը։ Հիմա ինչ կլինի 2023 թվականին, Էրդողանը կվերընտրվի թե ոչ, դա շատ կարևոր իրադարձություն է։ Թուրքիայի այսպես գործերը ինչպես կդասավորվեն, եթե պարզեցված լեզվով ասենք, ու 1 տարի անց, մի քանի տարի անց, ի վերջո չմոռանանք, որ այս վերջին Արցախյան ագրեսիայի ընթացքում շատ լուրջ գործոններ Թուրքիան իր քաղաքական առնվազն աջակցությամբ, որը նույն Թուրքիան չէր, ինչ որ կար 10 կամ 15 տարի առաջ։ Հիմա այս հանգամանքը, մյուս կողմից, հա, նույն Ռուսաստանը ենթադրենք, ինչպիսի կեցված կունենա, բնականաբար ինչ որ պետություն այստեղ դեռ Ռուսաստանը թե Իրանը ելնում է իր շահերից։ Եվ բնականաբար բոլորս միամիտ չենք ու պարզ հասկանում ենք, որ այդ շահերը այնպես չէ, որ մեր շահերն են, իրենց շահերն են։ Այսինքն այստեղ ինչ որ միամտություն չունենանք կարծելու, թե Ռուսաստանը կգա ուղղակի մեր շահերը կպաշտպանի, չէ՞, Ռուսաստանը իր շահերը կպաշտպանելու, որոնք մասշտաբային են, մեծ են, եւ այդ շահերի տեսանկյունից մենք ուղղակի տարածք ենք կամ ուղղակի ինչ որ գործոն ենք, որը փոստի փոստ ինչպես իրենք են ժամանակ անվանում։ Բանով այս երբ կարող է մեկնաբանվել, ամեն այնտեղպես առաջնային նշանակության հանգամանք չենք ինքներս, որ հավասարեցվենք Ռուսաստանի արտաքին շահերին եւ Ռուսաստանը օրինակ մեզ համար պատերազմի մեջ մտնի Ադրբեջանի դեմ։ Բնականաբար այսպիսի հեռանկար ոչ ոք չի տեսնում։ Բնականաբար այնպես էլ չի կարող լինել, որ եթե Ռուսաստանը ամբողջությամբ դեմ լինի պատերազմ վարելուն, լայնածավալ ռազմական գործողություններին, ու Ադրբեջանը չնայած դրան որոշի ռազմական գործողություններ լայնածավալ սկսել, բայց այստեղ կարող է Ռուսաստանը, այսպես ասած, ոչ կողմ լինել, ոչ դեմ լինել։
կամ առանձնապես շատ դեմ չլինել, կամ առանձնապես շատ կողմ չլինել, ուղղակի խառնված լինել իր գործերով կամ ուղղակի այլ իրադարձություններով ավելի զբաղված լինել, եւ այդ հանգամանքը շատ հանգիստ կարող է օգտագործվել Ադրբեջանի կողմից։ Այս պահին կարող ենք ասել, որ Ռուսաստանը շահագրգռված չէ, բացի այլ օջախ լինի։ Դա իր շահերից բխում է։ Բայց թե այդ իրավիճակը ինչքան կշարունակվի, ինչպես կդասավորվի, դա ինչին կվերաբերի, արդյոք օրինակ 1-2 գյուղի, որը մեզ համար շատ կարևոր է, օկուպացիան կդիտարկվի որպես լուրջ լարվածության օջախ, թե չի դիտարկվի, հասկանում եք, այստեղ նյուանսներ կան, որոնց պետք է ուշադրություն դարձնել։ Ես անցյալ տարի այդ գործողությունների ընթացքում նշել էի, այն ինչը որ Ռուսաստանի համար նա հասնում է կարմիր գծին, դա կարող է մեր կարմիր գծից արդեն շատ անցած լինել, հա, ու այն ինչ որ մեզ համար մեր մասշտաբների տեսանկյունից կարմիր գծ է, դա առհասարակ կարող է օրինակ շատ ինչ թույլ նշանակություն ունենալ Ռուսաստանի համար։ Դե օրինակ փարուխը մեզ բարձ եւ վառ օրինակ, պարոն Հովհաննիսյան, եւ որոշակիորեն ամփոփելով Հակիրճ, ես ուսնայեմ, որ դուք տեղյակ եք, հաջորդ շաբաթ նախատեսվում է Էրդողան Պուտին եւ Ֆրայսի հանդիպումը Թեհրանում։ Վերջին շրջանում ակտիվ շրջանառվում է նաև այն լուրը, որ Ռուսաստանը նպատակ ունի Մումբայի հայտնի նավահանգստից, Պարսի ծով, Իրան, Կասպից ծով, Բաքու եւ այնուհետեւ դեպի Ռուսաստան, Մոսկվայից Սանտպետերբուրգ ճանապարհը գործարկել, մինչդեռ հայկական կողմը Հնդկաստանում Արարատ Միրզոյանի այցի ժամանակ Հնդկաստանում քննարկվում էր, որ այդ նույն ճանապարհը մինչեւ Իրան հետո պիտի շարունակվի Հայաստանով եւ Վրաստանով Սևծովով շարունակվի գնա դեպի Եվրոպա, Ռուսաստանը կարծես այլ տրամաբանություն ունի ես երկար Հնդկաստանի ձեկող միջանցքի մասով, ի՞նչ եք կարծում, արդյոք նմանօրինակ լոգիստիկ կարևոր ուղիներն են, որ քննարկման առիթ են դառնալու Իրանում, կամ դրանցից մեկը գուցե, արդյոք Սիրիան կամ Ուկրաինան են առաջնային հարցերը լինելու երեք ղեկավարների քննարկման, թե շեշտը լինելու է նախ եւ առաջ տարածաշրջանը, մեր ենթա տարածաշրջանը հարավային Կովկասը, այդ տարաբանի 3+3 ձևաչափերի եւ առհասարակ ազդեցության գոտիների տարանջատման եւ բաժանման թեմայով, որոնք են ըստ ձեզ օրհասական այս 3 գոնե թե տարածաշրջանային ինտերյուսումների համար քննարկման թեմաները։ Դե ես նոր որ խոսում եի մասշտաբների մասին, մենք երբ որ մտածում ենք, մենք մեր մասշտաբների տեսանկյունից ենք նայում, դա նորմալ է, տրամաբանական է միգուցե, հա, ինչ որ առումով։ Եվ պատկերացնում ենք, որ եթե մենք պետություն ենք, որի համար այս պահին կարող է լինել մեկ գերակախնդիր, որովհետև մեր պետությունը չի կարող մի քանի գերակախնդիր սպասարկել, ապա այլ պետությունների համար էլ է այդպես։ Իրականում ինչքան մասշտաբները պետության մեծ են, այդքան այդ պետությունը կարող է սպասարկել մի քանի գերակա նպատակ եւ ունենալ։ Հիմա անվիճելի է, որ Իրանը եւ Թուրքիան տարածաշրջանային լուրջ խաղացողներ, դերություններ են, եւ Ռուսաստանը լուրջ դերություն է, հա, բավականին մեծ հնարավորություններով ու մեծ խաղերի մեջ գտնվող։ Ձեր նշած բոլոր թեմաները առնչվում են այդ պետությունների առնվազն առաջին այսպես հնգյակի շահերին։ Եվ շատ կարևոր են, հետևաբար վստահաբար միայն լոգիստիկը չի քննարկվելու, այդ ամեն ինչը պետք է քննարկվի, որովհետև այդ ամբողջը ազդեցություն ունի եւ անմիջական կապ ունի նշված պետությունների հետ։ Բայց լոգիստիկա այստեղ պակաս կարևոր խնդիր չէ, որովհետև Ռուսաստանը փաստացի այս պահին զրկվել է իր շուկայից, գլխավոր շուկաներից մեկից, հա, Եվրոպայից։ Եվ պետք է փնտրի այլ շուկաներ, պետք է փնտրի այլ ուղիներ, թե ներկրման, թե արտահանման համար։ Եվ Իրանի համար սա շատ կարևոր հնարավորություն է, բնականաբար, որպեսզի իր տարածքով ոսկերը աճան։ Հիմա Ռուսաստանը դրա համար օրինակ շատ շահագրգռված է մոր կոմունիկացիաների բացումն էլ Հայաստանի Ադրբեջանի մեջ կապ չունի, ինչպես արագ հնարավորինս լինի։ Բայց մյուս կողմից շահագրգռված է հնարավորինս շուտ ինչ-որ ուղիներ ունենալու հարցում։ Եվ այստեղ ցավոք սրտի մեր տարածաշրջանային դիրք այնպիսին է, որ մեր տարածքով անցնելու պարագայում պետք է գնա Վրաստան, որովհետև Ադրբեջանի հետ չունենք, Վրաստանով միակ ճանապարհը վերին Լարսն է, որը արդեն գեր ծանրաբեռնված է, որովհետև այդտեղով գնում են նաև Թուրքիայից Ռուսաստան գնացող ուղիները, ոչ միայն Հայաստանի համարը հիմնականում այս պահին վերին Լարսը ծառայում, հետևաբար մենք ամռանը ունենք միայն այդ գետի խնդիրը չէ, հա, ունենք անընդհատ լուրջ խնդիրներ վերին Լարսի հետ։ Եվ թողունակությունը շատ սահմանափակ է։ Հետևաբար
ավելի ձեռնտու է իրեն չարելի տեսանկյունից, դա իրականացնել Ադրբեջանի տարածքով, որը այլ երրորդ պետության կարիք չունի, Իրանով, Ադրբեջան եւ Ադրբեջանով Դերբենտով արդեն մտնում է Ռուսաստանի տարածք եւ կենտրոնական Ասիայի պետությունների տարածքով, որոնք աշխատում են տրադիցիոն ուղիներ։ Ուղղակի իրենք որոշակի խնդիրներ վերջին շրջանում ունեցան Ղազախստանի հետ եւ այլն եւ նաեւ դրան այլընտրանքային ուղիներ են իրենք փնտրում։ Հա, բայց ասել, որ դա եթե երկաթգիծը բացվի տարածաշրջանային ինչի հավանականությունը դեռևս շատ ցածր է։ Նկատի ունեմ Նախիջևանով, Երասխով, Ադրբեջանով, Ռուսաստան։ Ապա այդ պարագայում Իրան-Ադրբեջան մուլտիմոդալ, այսինքն երկաթուղի մի քանի 100 կիլո միջև Ադրբեջան մեքենաներով, ավտոճանապարհով եւ էլի երկաթուղով ճանապարհը տնտեսապես չի կարող մրցակցել այդ երկաթուղու հետ, որովհետեւ անմիջապես մի ամբողջությամբ երկաթուղային բեռնափոխադրումը ավելի էժան է եւ ավելի հարմար է նստում, քան եթե դա իրականացվի մուլտիմոդալ։ Հետևաբար դա այնպես չէ, որ չեղարկում է, սա ուղղակի Ռուսաստանում էլ թերևս հասկանում են, որ չի կարող բոլոր հանգամանքները հաշվի առնելով առնվազն այս տարի հաստատ, մյուս տարվա մինչև սկիզբ եւ դեռևս անհայտ է, թե երբ կարող է հաստատ կարող է թե ոչ լինել կողմերի Ռուսաստանի ու Ադրբեջանի միջև։ Շատ բարի, պարոն Հովհաննիսյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք միացաք մեզ, շատ կարևոր դիտարկումներ էին, ես հույս ունեմ, որ մոտակա ժամանակներս իրադարձությունների զարգացման դեռ հնարավորություն կունենանք զրուցել անդրադառնալ հայ-ադրբեջանական գործընթացներին։ Անչափ շնորհակալ եմ, որ միացաք մեր հեռուստադիտողներին, հիշեցնեմ, որ հուղիղ կապ էի հաստատել Օրբելի կենտրոնի փորձագետ ադրբեջանական գետ մեր գործընկեր Տարոն Հովհաննիսյանի հետ։ Մնացեք մեր եթերում, շուտով վերադառնալու ենք։